Բարի երեկո իմ սիրուններ, մեկ ժամ առաջ եմ վերադարձել տուն և պետք է արագի մեջ մի ինչ-որ թեթև բան պատրաստեի, որոշեցի հավի մսով նագեցներ տնական իհարկե պատրաստել, մեկ էլ տեսնեմ պանիրովը չնե սուխարի էի գնել, չունեմ, սկիզորս օգտագործել էր, ես էլ մտածելով, որ գնել եմ ու ունեմ իրենից, ես էլ որոշեցի սովորական հավի միսը ադբիվնոյ, որ պատրաստում ենք, ալյուրով և ձվով, այդ տեսակ պատրաստել, բայց նակեցի չափսերով։ Եթե կցանկանաք, հաջորդ անգամ անպայման կկիսվեմ ձեզ հետ, ուղղակի այնքան արագ պիտի պատրաստեի, մտածեցի կարողա տուն գան տղամարդիկ և սոված լինեն, որովհետև ուշ ժամ է արդեն, գնացել էի թարթիչներս լից քանելու, կարծում եմ հիշում եք մեկ անգամ արդեն արել եմ և կիսվել եմ ձեզ հետ, այս ծայրերն եմ ընդամենը գնում լից քանում, ամբողջական չեմ անում, չնայած որ միշտ մտածել եմ չեմ անի, բայց չգիտեմ ինչպես ստացվեց, որ այդ անգամ տենց մտքով սանցավ գնամ ծայրերը անեմ, որովհետև շատ եմ սիրում այդ էֆեկտը, նկատել եք, որ անգամ երբ որ արհեստական թարթիչներ եմ կպցնում, հա, ավելացնում, էլի միայն ծայրերին եմ ավելացնում, որովհետև շատ սիրուն այդպես և մի տեսակ կարծես աչքը ձգված լինի դեպի վերև, լիֆթինգ էֆեկտ, և շատ անգամ հարցնում են ինձ, ինչ-որ մի բան հաստատ արել ես դու քո հետ, բայց չես ասում, անգամ հասավ այն բոտեքս ամենայն ծայրահեղին, հա, բայց աղջիկներ ջան, պատկերացեք, եթե անգամ բոտեքս էլ անեմ, հաստատ ձեզ հետ կկիսվեմ, որպեսի դուք էլ իմանաք, թե արդյոք արժի, չարժի, գիտեք ինչ անում եմ, ես ձեզ հետ կիսվում եմ և ոչ մի պահելու բան չունեմ։ Եվ այս ալիքը հենց նրա համար է, որպեսի ձեզ հետ կիսվեմ իմ ապրելակերպով, բայց չեմ հասկանում, երբ որ մարդիկ կան, ովքեր մտնում են և սկսում են ինչ-որ բաներ թելադրել ինձ, թե ես ինչպես անեմ, այսպես անեմ, այնպես չանեմ և այլն։ Սիրելիներս, ուզում եմ ձեզ ասեմ, որ եթե իմ ամեն մի վիդյոն, վլոգը ստանում է 500-ից ավել լայք, ապա ձեր 1-2 կարծիքը ավելորդ է այստեղ։ Չնայած, եթե դուք ունեք դրա կարիքը ինչ-որ արտահայտվելու, մեկին նեղացնելու միտումով, վիրավորելու, չգիտեմ, և այլն վատ բաներ անելու, դա ձեր խնդիրն է, կարող եք անել, ես դեմ չեմ և չեմ պատրաստվում ձեզ փոխել, այնպես որ դուք ինքներդ որոշեք, այդ չարը ձեր մեջ ապրելով ձեզ ավելի կոմֆորտ է, թե ոչ։ Սիրելիներս, շուտով ամանոր է և իմ ամենասիրելի և ամենակարևոր տոնը Սուրբ Ծնունդը, մեր միակ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդը, որին մենք պետք է էլ ավելի սպասենք, քան ամանորին։ Ես ցանկանում եմ և ուզում եմ, որ այս գալիք նոր տարում մեր երկրում խաղաղություն տիրի, ամբողջ աշխարհում թող խաղաղություն տիրի, ես միշտ աղոթում եմ ամեն առավոտյան և երեկոյան, երբ պատրաստվում եմ քնելու, միր ու միր, բայց նաև խնդրում եմ, որ խաղաղություն լինի իմ հայրենիքում և Արցախ աշխարհում, իմ հայրենիքն է և Արցախը և Հայաստանը, և ինձ համար Արցախը Հայաստան է, ամեն մի արցախցին ինձ համար հայ է, և խնդրում եմ ձեզ մի ատելությամբ լցվեք, ոչ մերի հանդեպ, ոչ էլ թշնամու, հավատացեք, ատելությամբ ապրելը դա ամենադաժան բանն է, երբ որ սկսեք ամեն ինչին ավելի լավ աչքերով նայել և գոնե չատել ուղակի նեյտրալ այդ ամեն ինչին վերաբերվել, տեսեք ինչքան ամեն ինչ լավ ալինելու, ես հավատում եմ, որ դա այդպես ալինելու, եթե ինձ ինչ-որ մի բան դուր չի գալիս, հա, ինչ-որ մի բան, չեմ ասում, ինչ-որ մեկը կամ մեկը կամ ինչ-որ մի բան, ես էլ եմ մարդ և ինձ էլ կարող ինչ-որ մեկը դուր գալ և չգալ, ես ընդամենը աշխատում եմ չարանչվել ոչ այդ առարկայի հետ, ոչ այդ գործողության հետ, ոչ էլ այդ մարդու հետ, որպիսի հանգիստ ապրեմ և իմ կյանքը վայելեմ, ինչու եք ձեր կյանքը, ձեր ժամանակը, ձեր միակ տրված այն կյանքը, որ պիտի դուք ապրեք հաճույքով, ծախսում որևիցե վատ բանի վրա, խնդրում եմ ձեզ փոխվեք, ավելի լավը տեսեք, հավատացեք ամենակարևորը Աստծուն, մենք աշխարհի ամենաառաջին քրիստոնյա ազգն ենք, բայց ցավոք միայն բարերով, ես չեմ ուզում ամբողջ մեր հայությանը
հա այդ իմ ասացի մեջ կամ տակ վերագրել, բայց մեծամասամբ այդպիսին են։ Չգիտես ինչու, լիքը աթեիստներ են հայտնվել, լիքը անհավատներ, ովքեր Աստծուն չեն ուզում հավատան եւ ընդունեն։ Սխալ եք անում, սիրելիներս։ Ես ձեզ ընդամենը կասեմ իմ կյանքի օրինակից, որ Աստված ինձ բազմիցս անգամ ապացուցել է եւ տարել, դրել է այն ուղու վրա, որտեղով ես ճիշտ պետք է քայլեմ։ Ես ձեզ վառ օրինակ չեմ ասում, իդեալական կյանք ունեմ կամ իդեալական մարդ եմ, բայց որոշակի չափով ես աշխատում եմ իմ հավատքով, իմ առողջ դատողությամբ ապրել, չատել, չանիծել, վատը չցանկանալ, հավատալ ինքս ինձ ու իմ Աստծուն եւ ապրել։ Սիրուններս, չեմ ուզում ձեր գլուխը տանեմ, չեմ ուզում շատ խորանամ, չեմ ուզում փիլիսոփայել, ես ուղակի կարիք ունեի ձեզ հետ մի թեթև կիսվելու եւ կարծում եմ, որ իմ խորհուրդները ձեզ օգտակար կլինեն։ Այսօր որ գնացի Թարթիչների սլիցքին, ճանապարհին ֆիքս պրայս մտա, ես վերջերս իմ միակ բուտիկն ադա դարձել, ինչ անեմ, ճանապարհին ուրիշ խանութ չկա, էլ ստիփաց պիտի ամեն անգամ գնալուց այնտեղ քչվորա։ Իրականում ինձ մոմեր էին պետք, կարծում եմ նախորդ վլոգից հիշում եք, որ այն գեղեցիկ Սվարովսկի մոմակալերս մնացել էին առանց մոմերի, եւ մտա խանութ, գտա այս մոմերը, իրենց տեսել էի, բայց նախորդ անգամ գնացի այս գույնը չկար, ինչ որ սենց արի ֆրանգի գույներ էին նացել, որը ընդհանրապես նո այն որ ասում են նիֆտեմո։ Այս մոմակալերիս հետ եմ հիմա, նայեք ինչ կան քիչ ամնացել, սա անցած տարվա մոմերն է, հիմա փորձենք տեսնենք էլի կլինի թե ոչ, բայց գիտեք չէ, իրանց հետո մտա մագնիտ կոսմետի, ավելի սիրուն մոմեր տեսանք, հենց առանց որևիցե նախշերի, ավելի սիրուն, ավելի բոյով բուսաթով, մի խոսքով արդեն առել է իրան, դե ինչ անեմ, հիմա փորձեմ տեսնեմ, եթե չեղավ պետի գնամ ու եմ ստիպված նայել առնեմ, բայց այն ինչ անեմ, լավ չփորձած արդեն որոշեցի, դե վաշպետը ես աշկա չափ ունեմ, փոքր է, բայց կարելի է իրատակ մոմ կաթացնել եւ այ այսպես դնել, չէ, կարծում եմ բայց սրա մեջ են մեծերից ավելի լավ կլիներ, հա բա լավ, էսի ինչին օգտագործենք այս մոմերը, դե լավ ինչ կլինի, որ օրինակ զորում եմ էլի, մոմը լցնեմ, կաթացնեմ, սենց մնա ուղի, ինչ պետք է լինի, որ պետք է ասեմ ինչի այնքը փոքր չէ, բայց ասեմ որ ավելի լավ, երբ որ սենց նեղ է ինքը մոմը վառվելուց, կաթալու է իր այս մեջը, բայց այս կարմիրը նայեք ինքը ավելի լայն է, ամբողջությամբ մեջը տեղանում, եւ երբ որ վառվում է, կաթում է ամբողջ մոմակալով մեկ բա, հետ է լալուծում։ Այս գիշեր փոխվող հաջորդ օրը ամուսնուս ծննդյան օրն է, անցած տարի եւս բլոգերից մեկում ձեզ ցույց եմ տվել, ինչպես եմ իր ծննդյանը ես պատրաստվում, այս տարի չկա նման ոչ նվերներ, ոչ տենց պատրաստվել բան, ուղղակի նոր տուն գալուց մտել եմ խանութ, մի թեթև նշելու համար բան եմ գնել, եւ գիշերը ինքը հիմա աշխատանքի է ուշագալու, գիշերը ժամը 12-ին, ընդհանրապես մի թեթև կնշենք երկուսով, եւ վաղ այդպես հանգստան օր է տանը, տեսնենք միասին ընտանիքով ինչ որ մի բան սովորական մեր ընթրիքը կկազմակերպենք եւ կնստենք մի սեղանի շուրջ, ոչ մի ճոխություններ չկան, չենք էլ պատրաստվում անել եւ ոչ մի կիսվելու բան էլ չկա, աղջիկներ ջան, այսքան է իմ սիրուններ, ձեզ բոլորից շատ-շատ սիրում եմ եւ շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, որ միշտ ակտիվ եք, որ միշտ ինձ դուխ եք տալիս, հա, եւ ու եթերների ժամանակ եւ վիդեոների մեկնաբանություններում շարունակենք մեր վլոգը։ Բարի լույս, հիշում եք չէ, երբ էր մեկել մեզ մոտ ձյուն եկել, նայք այսօր ինչ ձյուն է եկել, առավոտյան աչքերս բացել եմ, դեռ սուրճը չեմ վայելել, այ այսպիսի գեղեցիկ ծմեր է սկսվել մեզ մոտ, այսօր ամուսնուս ծննդյան օրն է եւ մենք որոշել ենք տանը մնալ, չնայած որ ասեց երեկոյան պետք է գնա աշխատանքի, շատ եմ սիրում այ այսպիսի տեսարան, ձեզ բոլորիդ լավ, որ իմ սիրուններ։ Բարի երեկո իմ սիրուններ, ինչպես այսօր նշեցի, ամուսնուս ծննդյան օրն է եւ ինքը աշխատում է, գնաց աշխատանքի, իսկ ես նստեցի
իմ հերթական վիդեոներից մեկն է մոնտաժ անում եւ որոշեցի վազելով գնալ տորտ գնել, որպեսզի հարևաններիս հրավիրեմ մեկ բաժակ սուրճ վայելելու։ Սա էլ իմ նոր ապսեներն են, որոշել եմ իրենցով տորտ մատուցել։ Ընդհանրապես պետական խմորեղեն եւ տորթեր այդքան էլ չեմ սիրում։ Սիրում եմ հատուկ այն ռեստորաններում, որտեղ հենց իրենք են պատրաստում եւ քաղաքում կա բուշե կանդիտերսկի, հենց իրենց խմորեղեններն ու տորթերն եմ շատ-շատ հավանում։ Եթե կհանդիպեք, անպայման փորձեք։ Եվ նաեւ ուզում եի ցույց տալ իմ շատ սիրելի Անահիտի նվիրած այս գեղեցիկ պատարագաղերը եւ նաեւ այս տորթը մատուցելու բռնակը, ինչի համար շնորհակալ եմ, շատ-շատ եմ հավանում։ Բարի լույս։ Այսօր հանուսինս տանն է, միասին պետք է իր ծննդյան տորթը համտեսենք։ Երեք քանի որ աշխատում էր, մենք չհասցրեցինք համտեսել իր տորթը։ Բարի երեկո եմ աղջիկներ, ժամը արդեն ուշ է, հազիվ հարմարացրել եմ գալ մետրո գիպերմարկետ եւ այն ապսեները, որոնք որ գնել էի, որոշեցի գամ եւս գնեմ ու ավելացնեմ, բայց գիտեք ինչ եմ տեսել, հետաքրքիր։ Հիշում եք իմ խաղալիքները, որ ֆիքս պրայսից էի գնել, իմ տոնածարի վրա տեսել եք, եւ որ ասում էի, խանութներում երկու անգամ ավելի թանկ են, անգամ ավելի շատ։ Հիմա խնդրում եմ գինը նայեք։ Ես գնել եմ 3 հատը 99 ռուբլով, նայեք, իսկ այստեղ արժե 199, խնդրեմ։ Այնպես որ այդ խանութում ինչ որ վաճառվում է կան խանութներում եւ արժեն 2-3 անգամ ավելի թանկ։ Աստորեն ես ուշացա եւ իմ ապսեներից էլ չկան, այն տափակ մեծ եւ փոքր չափսի չկա, մնացել են միայն այս խորերից փոքր եւ մեծ։ Վերջ չհասցրեցի ավելացնել, значит не судьба։ Վերջ ես էլ վերցրեցի 3-3 հատով այս մեծ ու փոքրերից, այնքան հարմար էր իմ իջալոց, օգտագործեցի ամենօրյա շատ հարմար չափսեր են։ Ասեմ, որ նախաճաշի շատ եմ սիրում մյուսլիներ եւ մետրոյում անթիվ անհամար մյուսլիների տեսականի կա։ Ուզում եմ իմ ամնասիրելի մյուսլիները ձեզ ցույց տալ, որոնք ոչ մի խանութում չկա այս մյուսլիներից։ Սա գրանոլա մյուսլիներն են, որը իր մեջ պարունակում է մանր, սենց յագդի հատապտուղներ, հա, եւ ես իրան շատ եմ սիրում, կամ յոգուրտով, որը քաղցր չի, որտեւ ինքը իրենից նաեւ քաղցր է, միդովը է, այսինքն մեղրով։ Եվ իր հետ ես սիրում եմ ավելի շատ նատուրալ մի կամ յոգուրտ, որը առանց շաքարավազի է, ոնց որ մեր մածունը, կամ հենց մեր մածունը, եթե այդ պահին կա, էլի, որտեւ հիմա ոչ չկա։ Շոկոլադային սիրողներին այսպիսի համով էլի շատ-շատ համեղ են։ Գրանոլան ունի նաև այսպիսի տեսակներ, բայց նրանք ես դեռ չեմ փորձել, անանասով, էլի հատապտուղներով։ Այնպես որ եթե կհանդիպեք, անպայման փորձեք իրենց։ Հիմա ես մտածեմ, տեսնեմ որն են իրենց վերցնում։ Իմ հարևանների համար նվերներ եմ գնում, փոքրիկների, այնքան հետաքրքիր սիրուն բաներ, կամ նվերներ պատրաստած։ Դե երեխա են, մի բան պետք է նվիրել անպայման, որպեսզի ուրախանան, չեք պատկերացնում, թե տոնածառը տեսնելուց ինչքան ուրախացան, ինչ էմոցիաներ էր, ամեն օր գալիս են միասին թեյ են խմում։ MM Dems-ը, ինչքան հետաքրքիր բան է, որոշել ստեղծի, շատ հավանեցի։ Այստեղ ամբողջական MM Dems-ի հենց պատրաստած նվերներն են, տարբեր գնային, տարբեր չափսերի, այսպիսի, այսպիսի մեծը կոինչ լավն է, պազլ է իրա մեջ, ես սիրում եմ պազլների միջալոց, շատ սիրում է։ Ճիշտ ասած, այս տարի ավելի ամեն ինչը ճոխա, բայց ես ոնց որ այդ ճոխությունը չնկատեմ ընդհանրապես, բայց մի պահ որ սենց ծնգ քեզ իրականություն ես հետ բերում, հասկանում ես, որ շատ ամեն ինչ սիրուն ա, հեքիաթային ա, MM Dems-ը, ինչքան հետաքրքիր բան ա, որոշել ստեղծի, շատ հավանեցի։ Այստեղ ամբողջական MM Dems-ի հենց պատրաստած նվերներն են,
տարբեր գնային, տարբեր չափսերի, այսպիսի, այսպիսի մեծը կոինչ լավն է, պազլ է իրա մեջ, ես սիրում եմ պազլների միջալոց, շատ սիրում է, ճիշտ ասած այս տարի ավելի ամեն ինչը ճոխա, բայց ես ոնց որ այդ ճոխությունը չնկատեմ ընդհանրապես, բայց մի պահ որ սենց ծնգ ես իրականություն ես հետ բերում, հասկանում ես, որ շատ ամեն ինչ սիրուն ա, հեքիաթային ա, և մի պահ նախանձում ես մարդկանց, որ ոչ մի դարդուցավ իրականում չունեն, ուրեմն անցնում էի շամպունների բաժնով և միամիտ տեսա այս ֆինական շամպունը, ես իրա հետ ծանոթ եմ մոտավոր երևի թե 20 տարի և մազաթափության համար, մազերի ուրեմն առողջության համար հրաշալի շամպուն ա սա, եթե պրոֆիլակտիկ իրեն օգտագործեք ձեր ընտրած շամպունի հետ միասին, այսինքն ամենուր պարտադիր չի իրենով լվանալ, սա ձեկտյարնի շամպուն ա կոչվում և շատ-շատ օգտակար ա մազաթափությանը, համենայն դեպս դա վստահ եմ, և գինը բավականին թանկ ա, այն ժամանակ 100 թե 120 ռուբլի արժեր, իհարկե այն ժամանակ 120 ռուբլին գրեթե այսքան էլ անում էր, բայց մի բան կա, որ ինքը ահավոր վատ հոտ ունի, վատ, այսինքն հենց այդ ձյոգը, չա, իրա հոտն ա ու բուժիչ տենց ավելի դեղերի ոնց որ հոտ կա, այդպես եթե հետաքրքիր ա և կգտնեք այդ շամպունից, օգտագործեք։ Բարև իմ սիրուններ, մեզ մոտ արդեն ժամը 1-ն է և ժամը 2-ին պետք է հասնել եղուներիս, իմ սիրելի Սաշայի մոտ, բայց եղուներիս այս վերջերը շատ որակից ընկել են և հասկանում են, որ արդեն ժամանակն է դադարի, որովհետև 2 տարի է ընդհանրապես դադար չի եղել և այսպես են արմատից, կարելի ասել քոքից, հա, ինքը ճաքում ա կողքերից, չգիտեմ, երևի թե պետք է շուտով սկսեմ դադար տալ մի քանի ամսով, դե ինչ գնանք տեսնենք ինչ է ստացվում։ Ես արդեն տեղում եմ ու այսպիսի եղունգներ եմ, հիմա տեսնենք ինչ է ստացվում։ Բարի երեկո իմ սիրուններ, դե ինչ գնացի եղունգները սիրունացրեցի, ճանապարհին քանի որ մոտ էի ակեի հիպերմարկետին մտա նաև այնտեղ, բայց այնքան շտապ էի, որ չհասցրեցի ընդհանրապես ոչ մի բանով կիսվել, չնայած որ այնքան սիրուն բաներ էին ստացել, բայց ոչինչ, մի օր անպայման կգնամ և կնկարեմ ձեզ համար, քանի որ մետրո հիպերմարկետից ևս եկա և ցույց տվեցի ինչ եմ այնտեղից գնել, այսօր միանգամից բոլորը միասին ձեզ հետ կկիսվեմ, ասեմ որ շատ էին եղել, երբ որ տեսա ապսեները չկա, բայց դադադադամ, տեսեք, գնել եմ, մարկետի աշխատակիցը եկավ հենց այդ բաժին և ուղղակի հարցրեցի, որ նախորդ անգամ այս ապսեների մեծը և փոքրը կար, վերցրել է և ինձ էլի է պետ, և աշխատողն ասեց, որ հենց հիմա կստուգի, ստուգեց ու ինչ, ասեց, որ կա, ուղղակի վաճառվել է և չեն հասցրել բերել և տեղավորել, գնաց միանգամից ինձ բերեց և ահա, խնդրեմ, ասեմ, որ Սաշային ևս դուր եկավ և որոշել եմ իր համար նոր տարվա նվեր գնել, կարծում եմ, որ նվերի համար հրաշալի տարբերակ է, ամանները տարա այստեղից, որպիսի հարմար լինի ձեզ ցույց տալը, խառը գնումներ, ուրեմն ցույց տամ եկեք այսօրվա ակեի գնումները, այս անձերոցիկները ակեի, հրաշալի անձերոցիկներ, որոնցով ես մաքրում եմ ձեռքերը, դեմքը, հենց դիմարդարումը մաքրելու, այսինքն կոսմետիկան մաքրելու համար են, շատ-շատ լավն են և բույրը հրաշալի, այսպիսի բելայից բամբակներ 100 հատ, ինչու եմ վերցնում բելան, որովհետև նրա այս եզրերը կարված են և ավելի հարմար է օգտագործել, ասեմ, որ գինն էլ նույնն է, անգամ ինքը մաչելի ավելի, այսօր զեղչեր շատ-շատ մաչելի, վերջապես գնեցի իմ դեոնիկայից, դե քանի որ ակե հիմա շատ շուտ-շուտ չեմ կարողանում գնալ, վերցրեցի այս 2 տարբերակները, շատ եմ հավանում 2-ներ և իրենք ինձ երևի մի ինչքան ասեմ, այս 2 հատը մի 5-6 ամիս հերիք են, ատամների և լնդերի ողողման համար լիստերին այսպիսի հեղուկ շատ լավն են, նախորդ անգամ վերցրել է, եթե հիշում եք այս գույնը, դեռ մի թեթև կա իրենից, բայց ավելի մեծ տարբերակը, վերցրեցի փոքրը, նախ զեղչեր համել ավելի հարմար է իմ
լվացարանի կողքը իրեն տեղավորել եմ։ Так, այստեղ իմ ներքը, այս վերջերս, իմ գրեթե ամեն վիդեոյի ներքևում հարց է, թե ինչ ներկով եմ ես ներկում իմ մազերը, բայց ոնց հասկանում եմ, դա այն մարդիկ են, ովքեր կամ առաջին անգամ են տվյալ վիդեոն դիտում, կամ իմ ոչ բոլոր վիդեոներն են դիտել։ Ես ներկում եմ իմ մազերը Estée Deluxe 116 համարով եւ մեկին երկուս եմ խառնում, որովհետեւ սա գունաբացող շարքից է, երկու հատ 9%-անոց հենց իր շարքի օքսիդով։ Նաև օգտագործում եմ Estée սովորական Princess շարքի 176-ը։ Այն գույնը, եթե անկեղծ ասեմ, ավելի շատ եմ սիրում, բայց ցավոք այս շարքում այդ գույնից չկա 176։ Ուղղակի նա ավելի սենց չգիտեմ ոնց ասեմ, ժոստկի է, քան սա, ավելի փափուկ ներկա եւ ավելի երկար ամանում իմ մազերին։ Բայց դրա հետ համատեղ նաեւ իրեն խառնում եմ մեկ կաթիլ սև սովորական ներք, շատ մաչելի ներք եմ գնում եւ խառնում, եւ նաեւ ամեն լվանալուց լվանում եմ արծաթագույն շամպունով։ Մետրոից գնեցի այս մյուսլին ինձ առավոտյան որպես նախաճաշ, եւ ինչպես ասացի, ես իր հետ խառնում եմ կամ մածուն, կամ էլ յոգուրտ, ոնց որ մեր սովորական մածունը լինի, ուղղակի ավելի սենց սահուն, հա, շատ համեղ բան է, կարող եք ուղղակի իրեն խմել, բայց կեֆիր էլ չի էլի, որովհետեւ շատերը կան ասում, դե ոնց որ կեֆիր լինի, բայց ոչ, կեֆիր չի, ինքը հենց նատուրալի յոգուրտ է, շատ եմ սիրում հենց այս բրենդի Էպիկա յոգուրտները, շատ համեղ են, նաև իր կոկոսովն են, շատ հավանում։ Մետրոից վերցեցի նաև այս գեղեցիկ պլաստմասե ամանները, երկու հատ մեծ և երկու հատ այսպիսի միջին չափսի, ամեն տարի ես փոխում եմ իրենց, եթե 6 ամիսը մեկ չէ, ապա տարին մեկ հաստատ փոխում եմ, սրանք շատ լավ որակ են, այնպես որ պարտադիր չի 6 ամիսը մեկ, հանգիստ կարող եք 1 տարի օգտագործել, իհարկե եթե լավ պահվի, որովհետև գիտեմ, որ նաև լավ չեմ պահում։ Շատ գեղեցիկ են իմ կարծիքով, շատ նուրբ այսպիսի միատայի երանգունի, և նայեք իր միջից ինչ գեղեցիկ նախշեր են, չնայած որ ես տենց ծաղիկ նախշերի սիրա արչեմ, բայց սա դուրս եկավ։ Եվ այսպիսի մեծ չափսի այստեղ լինում է, որ ես օրինակ տեղավորում եմ պանիր, որովհետև երբ որ գնում ենք, մեծ քանակի են գնում, 1-2 կիլոգրամ, եւ շատ հարմար է ինքը պանիրի համար, շատ քանակի, եթե խառը կանաչի են գնում, էլի լվանում, մաքրում, դնում ենք իր մեջ եւ սառնարան կարող ես հանել, դնել ավսեի մեջ քո կանաչին եւ պանիրը եւ աննշաներ։ Դե ինչ իմ սիրուններ, ձեզ բոլորիդ լավ օր եմ մաղթում, լավ տրամադրություն եւ էլի կհանդիպենք։ Բարի օր իմ սիրուններ, ես հենց նոր վերադարձա տուն, առավոտյան սրճեցինք ամուսնուս հետ եւ որոշեցինք գնալ մեր գործերով։ Այսօր փոստում բավականին շատ գործ ունեի անելու եւ ես եւ ամուսինս երկուսս էլ գործ ունենք փոստում ուղարկելու, ստանալու։ Մեկ էլ գնացինք, տեսնենք փոստում ընդմիջում է եւ փակ է, մոտավոր մի 45 րոպե ժամանակ ունենք, մտածում ենք ուր գնանք, ուր գնանք, էլի ասացի լավ, քանի որ մոտ ենք, արի ինձ տար իմ սիրելի ֆիքս պրայսը, մի հատ կպտտվեմ, մինչև կանցնի այդ ժամանակը ու հետ կգանք մեր գործերը կանենք։ Գնացի ֆիքս պրայս, բնականաբար էլի դատարկ դուրս չեկա, չգիտեմ ես վերջերս էս ինչ հիվանդություն ա սկսվել իմ մոտ այդ խանութի հետ կապված, բայց կարծում եմ բուժելի ա, շուտով կբուժվի, կարող ա կամ էլ չբուժվի, չիմանամ։ Իրենց հետո մտա Մագնիտ Կոսմետիկ, որովհետև մի քանի օր առաջ երբ գնացել էի թարթիչների սլիթ քանելու, կողքն էր հենց ինքը գտնվում, մտա ու տեսա, որ պարֆյումի վրա բավականին մեծ զեղչեր են գնում, եւ գնայինը շատ դուրս եկավ, տենց մտածում եմ գնամ, վերցնեմ, չվերցնեմ, շատ թանկ պարֆյումներ չեն բնականաբար, որովհետեւ Մագնիտ Կոսմետիկում չկա էլ այդպիսի տենց թանկ լյուքսեր, օրինակ չկան, կա լյուքսից մի քիչ ավելի ցածր գնայինով բրենդներ, օրինակ MAC, Antonio Banderas, Bruno Banani, Lacoste, DKNY, Calvin Klein, մի քիչ այդպիսի ավելի
միջին գնային հա բրենդներ են, ընտրեցին երկու բույր, պարֆյում չեն, երկուսն էլ տուալետնա է վատա, մինչև հիմա ես չգիտեմ հայերեն ինչպես է դա կոչվում, հաստատ զուգարանաջուր չի լինի։ Մեկը Bruno Banani, կոչվում է Dangerous Woman, ISPC, շատ սիրուն է ինքը իմիջալոց, 40 միլիգրամներ միայն այնտեղ, և ինքը զեղչված էր, ուրեմն հիմա կնայեմ, 1599 ռուբլուց հանած 35%, եթե չեմ սխալվում, այստեղ ուղակի գրված չի քանի տոկոս է արված, բայց այնտեղ գրված էր 30 կամ 35, չեմ հիշում, մի խոսքով գնել եմ 880 ռուբլով, 879 կոպեկա մի, և կարծում եմ, որ այդ բակի կոպեկները նման տուալետնի ջրի համար։ Հաջորդը Antonio Banderas Her Secret Desire ISPC, ուրեմն էլի տուալետնա է վատա, ինքը շատ-շատ անուշ բույր ունի, ցանել եմ ինձ վրա, շատ անուշ հոտ դարձավ իմ մարմնի վրա, ես գիտեի, որ գնալու եմ այնտեղ ու առանց պարֆյումի էի դուրս եկել տանից, և սենց մի տեսակ տաքացավ, շատ անուշ, տաք բույր ստացվեց, շատ հրաշալի բույրա, նաև իրա սենց կա տուպը, ինչ գույն ասեմ, բարդովի, հա տենց ինչ-որ գույնա, նաև այդ գույնն է շատ անուշ, եթե մի քիչ մտածեմ, հնարավոր է եւ նայել վերցնեմ, չնայած որ ես ինձ խոսք էի տվել, որ ընդհանրապես պիտի պարֆյում չգնեմ ու այս իմ բոլոր պարֆյումը ինչ որ կատանը օգտագործեմ, եւ գնել եմ ընդհանրապես 1 կամ 2-ը ավելի նիշվի, հա, շարքի պարֆյում, բայց չգիտեմ, ես իմ վրա չեմ կարողանում, ես ինչ խասյաթ է, շատ վատ խասյաթ է, սա է շատ մաչելի է, հիմա կասեմ գինը, ուրեմն 1149 ռուբլուց, ինչքան գիտեմ 40 կամ 45% ծեղչեր, և ես գնել եմ իրան 689 ռուբլի կոպեկներ էլի։ Հիմա բոլոր մարկետներում էլ պարֆումի վրա լավ ծեղչեր են գնում, բայց Սալատուրե Յաբլկամ ես նայել էի, այս պարֆումները բավականին ավելի թանկ էր գալիս, քան Մագնիտում, հիմա ուրեմն ասեմ նաև, որ շատերը հարցնում են, բայց Մագնիտում օրիգինալն է, այո, այս բրենդերը այնպես չի էլի, որ պետք է իրանց բաժելկաները վերային վաճառեն, հաստատ օրիգինալն է, հանգիստ կարող եք գնել։ AliExpress-ից ստացել էի իմ սիրելի թարթիչներից, անպայման եթե կուզեք հղումը կդնեմ վիդեոյի ներքևում, շատ-շատ եմ իրեն սիրում, և իմ օգտագործման համար, և նաև իմ մոդելների և հաճախորդների համար այդ մի ֆորման եմ օգտագործում ու վերջ։ Այո, այսպեսի վզնոց եմ ստացել այսօր, շատ-շատ էի ուզում, ինչ-որ սենց մետալի և մարգարիտի խառնուրդով ինչ-որ բան, և որը կկարող ունեմ և գեսների, և սվիտերների, և ինչով ուզեմ, և զարոչկաների, հա, երկար մտածեմ այդ անունները ասելով, կարծում եմ չեք նեղվի, մեկա ճիշտն էլ ասես, սխալն էլ ասես, մարդիկ ինչ-որ բաներ գտնում են իրանք, պրոմոխներ ուզում են տան, ուզում են միշտ կես սխալ անեն, իրանք ճիշտ ու զգան, այն էլ խաբար չեն էլի, որ մենի է բավշե սյո ռավնո։ ISPC ցեպ, շատ սիրուն, վզնոց, մի կողմը ժնջիլ, մի կողմը ISPC նման իարք է մարգարիտի, ինք շատ թեթև բանա, բայց տեսքից չի երևում, որ ինքը հասարակա, շատ սիրուն է իրա տեսքը, եթե կուզեք անպայման էլի իրա հղումը կդնեմ, այսինքն գիտեմ, որ ուզելու եք, այսպես բացվում է, այսինքն իրան պետք է այս մասից կոչկեր, որ նայեք ինչքան հեշտ է, կարծում եմ սիրուն է նայվում, դե իհարկե ոչ էս ֆուտբոլկայով, ստեղ ծայրը ուրեմն ժեմչուկա կախված, ասեք մոռացած ձևը հանելու, հենց ժեմչուկ, և այսպիսի ուրեմն չգիտեմ ինչ ա կոլոն, բայց ինձ դուր չի գալիս, որ իրա վրա ինչ-որ ոնց որ ինչ ա սրբի նշան ա, հրեշտակ ա, ինչ ա, կարելի ա կամ իրան հանել, կամ էլ թարս կողմից կախել,
Որովհետև անհասկանալի ինչ որ սրբի նշան այն, ինձ չի որ հասկանալի է։ Տակ, այս երկու հատն էր դեռ եկել, ուրեմն ֆիքս պրայսից հիմա տեսնենք ինչ եմ գնել ու ամենավերջում ամենահետաքրքիրը։ Ֆիքս պրայսից վերցրեցի դրան հենց դիմացը փռելու այ այսպիսի կովրիկ, այս հենց հետաքրքիր, որովհետև պետք էր իմն արդեն ոնց որ թե քան էլ լավ վիճակում չի, ներսից, դրսից ունեմ ամբողջությամբ սենց ռեզին է, սա էլի նայեք տակը ռեզին է, իսկ այս վրան այսպես ինչ-որ բարխտնի հա սենց որակ, որը նորմալ այս ցեղ սեզոնին եւ շուտ-շուտ եմ ես իրան փոխում, արժեքը 99 ռուբլի։ Ֆիքս պրայսից միշտ գնում եմ այսպիսի ցելոֆաններ ատնարազվի, անպայման խոհանոցում իրանց ունեմ առանց իրանց անհնար ուղակի, սրանց արժեքը ինչքան գիտեմ 50 ռուբլի են։ Դա ինչ եմ առել էլ, սովորական այսպիսի սկոչ 55 ռուբլի պետք է գալիս տան համար, դա կոշիկները մաքրելու համար այսպիսի սպունգեր, գուկաներ, տարբեր կա թափանսի, կա սև, գինը չեմ իմանում, դա չեմ հիշում ուղղակի, դա կա այսպիսի արոմատ եմ վերցրել տան համար, վանիլային, եկեք միասին բացենք մի հատ, տեսնենք, ուղղակի տեսա վանիլայինը վերցրեցի, չեմ կարող ասել լավն է լավը չի, դա ծեր արժեքը ինչքան գիտեմ 99 ռուբլի։ Այսպիսի կողքից փայտիկներ ունի ինքը, հիմա կբացենք փայտիկները, ուտ, սա այկավ բացի իրանից, պլաստիկից ապակյա չի, ընդե ոչ ինչ, բայց մի հատ լավը պիտի գնեմ անպայման տան համար, ձեզ անգամ են տան, ուրեմն տան համար, մաքրության համար վիդեո եմ նկարել, բայց անգամ են տեղ չունեի որ ցույց տա, բայց դե ոչինչ, միշտ եմ ունենում եմ իրենցից, բայց երբ որ շատ սուր հոտեր ա լինում, ճիշտ ասած գլուխը սկսում է ամբողջ օրով ցավալ, բայց վանիլային հոտը, տեսեք մարդիկ կան գլուխները ցավում ա, չէ, վանիլայի հոտից, բայց իմ համար այնքան հաճելի ա այդ բույրը, բաբշետ հոտը քաշել եմ, գժում եմ ես իրան համար, առաջ չգիտեմ ովքեր որ Մասիմո Դուցի խանութները սիրում են, մտել են շուտ-շուտ, կհիշեք, չէ, հիմա փոխել են ուղղակի Մասիմո Դուցի խանութների այդ հոտի համար, ես գժվում եի, գնում եի հարցնում ես ինչ հոտա, չէին ասում ինչ հոտա, պատկերացնու՞մ եք, ու ես մտածում եի իրանց երևի արոմատների մեջ կա այդ հոտից, որը որ քաշում է չկար, ես չեմ կարող ամես մի ժամը բացեմ սիշպաներ, մկրատն է կա մեզ օգնության։ Տակ, աղջիկներ, վերջում բանն եմ ձեր հետ խոսալով, չգիտեմ, արդեն 4-5 բաների մեջ եմ, ինչ էլ փոքր էր, հետաքրքիրը, այս կարելի կտրել հանել, այսպիսի գեղեցիկ բան դուս եկավ, տանեմ դնեմ հյուրասենյակում, այն մոմի հետ միասին, թող մնա, բայց այս կապարիչից մնացած բանը, պլասմասից պիտի հանվի, որ ամբողջ տեսքը կորում ա, թե չէ։ Եվ ամենավերջի գնումս ֆիքս պրայսից, այսպիսի հայելի, այսպիսի տեսքուն ինքը կլոր, այնտեղ ամբողջ չէ երևաց, կարծում բաթ չի։ Եվ այս հայելին պետք է իբր թե կախվի պատից, նայեք, այսպես, բայց ես իրան ուրիշ լուծում եմ ուզում տալ։ Այս հայելու, ուրեմն այս կանթը, ժնջիրը կհանեմ իրենի իրավրայից, և հետո միասին կպատրաստենք իրան, գեղեցիկ ոտքեր կդնեմ, ինչպես անցած տարի հիշում եք, ինքս հայելին գնեցի մետրով և սարքեցի սիրոն տենց, տեսել եք, այս տարի էլ իրա էլի օգտագործեցի, իմ սեղանի վրա դրված է, նույնը ուզում եմ իրեն սարքեմ, բայց առանց իր այդ կողքի բաների, ուղղակի ոտքեր, եւ իրենք օգտագործեմ այդպես էլի սկուտեղ, մումեր, ծաղիկներ եւ ինչ-որ հետաքրիր բաներ իմ ֆոնի համար, գինը իրա 199 ռուբլի եւ կարծում եմ, որ թանկ չի։ Ամենավերջում այստեղ ունեմ հետաքրքիր մի հատ մեծ փաթեթ, որը ստացել եմ մամայիցս, մի քանի օր արդեն հասել էր ու ես չէի հասցնում գնալ ստանալ, և այսօր վերջապես ստացա, ամբողջ գործերս էլ արեցի ու
Եկա տուն, հիմա բացենք տեսնենք ինչ կա, չկա իր մեջ։ Չեմ բացել, ոչ մի բան չեմ արել, եկել եմ տուն եւ որոշել եմ միասին տեսնենք։ Ինչպես միշտ, այ այսպիսի փաթեթ է ինքը։ Հիմա եկեք տեսնենք ինչ կա, չկա։ Լավ, ես գիտեմ, որ սա պիտի լինի նաեւ իմ ծննդյան նվերը, պայուսակը, որովհետեւ մամաս ասեց, լավ, թող մնա, միանգամից ամբողջը կուղարկեմ, չեմ ուզում մենակ այդ պայուսակը ուղարկեմ։ Հետո պատերազմն էր, տրամադրություն էլ չկար, որ այդպես մաման այնտեղ ինքը նվեր ուղարկեր, կամ ես այդտեղ տրամադրություն ունենա, ինչ-որ նվերներ բացեի նայե։ Այդպես մնաց, որոշեց ամբողջությամբ հետո հավաքի ու նոր տարվան ուղարկի։ Ինժալոց արդեն շատ անուշ գույրը տարածվեց սենյակի մեջ։ Ինչո՞։ Այսպիսի տապիչկաներ, որոնք ես շատ եմ սիրում, իմ զայչիկները, հետաքրքիր են շատ, գույնն էլ շատ սիրում, ամբողջ սենյակիս հետ համապատասխան գույներ, այսպիսի, ապրի մաման։ Ինքը չի թողում, որ ես այս բաներ գնամ գնել, մի անգամ ուղարկում է, որտեղ իրան հարմար է։ Տակ, այստեղ Հակոբի համար նվեր է, այսպիսի ինքը միշտ է սրանցից ուղարկում է Հակոբի համար։ Տակ, ես ինչ հետաքրքիր բաներ եմ, ես ինչ ա, ինչ ա, ես ինձ սիրում ա, ապրի մամաս, գիտի, որ ես խոհանոտ շատ եմ սիրում, այսպիսի հետաքրքիր սրբիչներ, խարագույների, այն վայֆելնի սրբիչներն են, որոնք շատ լավ սրբում են, և օրերը վրան գրված է, պանիդելնիկ, վտորնիկ, սրդա, չտվերք, մինչև վասկրիսյանյա, երկու շաբթից մինչև կիրակի, հետաքրքիր է, այլա խոհանոցի համար երևի հետաքրքիր սրբիչ էլի կախելու, այսպիսի շատ, ուտուր ինչ եկել է արելա, սա ուրեմն կոմպլեկտ սրբիչ հայելի, փոքր և մեծ լողանալու սրբիչներ մի գումույն, ինչ հետաքրքիր է, բանը, սա երևի գլխի համար կարելի օգտագործել, իսկ սա լողանալու, իմ սիրելի բուտերը և դեղցի գույնը, ինչ էր այս, ինչ էր այս, ստեղ, ես ինչ ա, ու գերեցիկ ձերնոցներ ա, համացներ ա, չետոքրքիր են, երկար ձերնոցներ, գիտի, որ ես ձերնոցներ համարյաթը չեմ կրում ու զորում ա, որ կրեմ, այս էլ այստեղ, նա ուրեմն սա են սպունգերն եմ, ես չգիտեմ այդ վիդյոն շուտ դուրս կգա ալիք, թե այս վլոգը, բայց իրանց մասին տան մաքրության վիդյոյում պատմում եմ կանաչը և այս գույնը, անպայման որ դիտեք կհասկանաք սրանք ինչ են, հիմա էլ տենց չեմ պատմում, ես մամայիցս բերետ էի ուզել, ու այսպիսի ինձ բերետա ուղարկել, ինչ է լավ որակա, անպայման դիմահարդարում կանեմ և իրենով միատ շատ հետաքրքիր օբրս կստեղծել, շատ շատ է ես ուզում իրենցից ու հենց այս գույն, ինչ է գույնը, բայց որ հեռախոսով վիդեոյով ցույց էր տալիս, ոնց որ ես գույն չէր, ես մտածում եմ, որ դուրս չկա, բայց հենց իմ պալտոյի երանգին է ինքը, նվերս, տակ, սա իմ ծննդյան նվերն է, պայուսակը իմ, շատ երկար էի սպասում իրան, հենց այս մոդելին տարիներ շարունակ, շատ սիրունա,
Իմ ուզածն այստեղ փոքր գրպան կա, հեռախոսի կամ մելը չա, կոպեկներ լցնելու, ես տենց հիմա ինձ հետ ընդհանրապես չպես ակոչում կաշելոկը, բումաժնիկ կամ ուրիշ բան երևի հա, չեմ կրում, կամ քարտով, կամ տենց հավակի, դնում եմ պարուսակի մեջ գումարը, առաջ վերցնում է, բայց հիմա իմ համար ոնց որ ինքը ավելով ծանր դեռ լինի։ Այս սիրով կրելու եմ, այստեղ կանթը սև է, հենց ես սևն եմ ուզում, ոչ թե արծաթալինը։ Շատ շատ դուրս սեկով։ Հետո անպայման կկրեմ իրան, իմ պալտոն, բերետս նոր, իմ պերչատկեքը իրավունինչ, սիրուն կլինի, չէ։ Ուսով եմ սիրուն կստացվի, ինչքան նվերներ ստացա։ Շատ ուրախ եմ, ճիշտ ասած, բայց ուրախությունս նենց է, որ իմ չի լինում էլի տենց շատ վայվույ բաներով։ Սա առակ եկել եմ թում, չեմ էլ զանգել ասել, որ ստացել եմ, որովհետև որ զանգի պետք է ասել հլը բացի բաներ սենց են նենց, ու ես տենց պետք է ստիպված բացեի, ու չէի կարող միասին վիդեոյով բացեին, դե ոչինչ, արդեն սենց բացած, հիմա կզանգեմ մամայիս։ Այսպես, աղջիկներ ջան, ուրեմն ճիշտն ասած, սենց մի բան կա, որ արդեն մեր ազգը ոնց որ շատ ա խորացել, ինչ որ իրան արդեն շատ ոնց ասեմ ավելորդ խոսքեր եւ բարեր այ թույլ տալիս, նամանավանդ այն վլոգի տակ, որտեղ որ ես տոնածառ եմ դնում, ու չգիտես ինչի, ոնց որ նենց դուրս եկա, որ ամբողջ աշխարհի հայերից միայն ես էի միակը եւ անկրկնելին, ով որոշեց տոնածառ դնի։ Հարգելիներս, եթե դուք տոնածառով որոշում եք, որ ես իմ ազգի կողքին չեմ կամ իմ երկրում այն ինչ որ կատարվում է իմ համար մեկը, ապա ես ձեզ կասեմ, որ դուք շատ սխալ եք, ու ձեզ իզուր մի սրբերի տեղ դրեք, սովաստարավ նստողի տեղ մի դրեք, մի հատ էլ ասեք, որ ընդհանրապես չեք հեր շնչում, ուղղակի ձեզ համոզում եմ, որ դուք շնչեք։ Ես ուղղակի չեմ պատրաստվում իմ կյանքը դնեմ քննարկման տակ եւ իմ կյանքը փչացնեմ ձեր նմանների համար։ Ես չեմ պատրաստվում ձեր հետ ընդհանրապես դուրս գալ ինչ որ դիալեկտի, որովհետեւ ինձ ընդհանրապես հետաքրքիր չի նման դիալեկտներ, նամանավանդ ոնց որ սենց ինչ որ մի հատ գրուպիրովկա է, ովքեր աշխատում են գիշերները ժամը 2-3-ի կողմերը, ամբողջ օրը իրանք չկան, ամեն օր ժամը 2-3-ի մի հատ այտենց այն ափրցփր վիճակ կոմենտա գալի, ու հասկանում եմ, որ այդ մարդիկ ընդհանրապես անգամ չեն ճանաչում ես ով եմ, ընդհանրապես ինչ եմ ինձանից ներկայացնում, ինչ եմ անում իմ ազգի համար, ինչեր եմ արել, ես բացարձակ չունեմ ձեր նմաններին բացատրելու եւ պատմելու։ Եվ ավելին ասեմ, երբ որ պատերազմ էր, իմ ալիքում ընդհանրապես վիդեո դուրս չի եկել, բացի աղոթք վիդեոներից, որովհետև միակ բանը, որ ես կարող եի անել իմ ազգի համար, դա չոքեչոք աղերսել ու խնդրել Աստծուն, որ մի հատ լույս բացի մեր դիմաց, հա, որ ձեր նմաններին ունակություն տա մտածելու, հասկանալու։ Այս ալիքը, սիրելիներս, չի բացվել նրա համար, որ ես սահորը վրկզիներ տամ ու դուք, չգիտեմ, տեսնեք, թե ես ոնց եմ տենց ապրում։ Ես ուղղակի իմ վրա վերցրել եմ մի աշխատանք, որով պիտի մի փոքր մասայի լավ տրամադրություն մաղթեմ, լավ տրամադրություն պարգևեմ, ճիշտ ապրելակերպի թեկուս, չգիտեմ, դեղ 40% մատուցեմ, հա, ոչ թե բացել եմ նրա համար, որ ինչպես դուք եք նշում, ոնց պիտի նայեմ ես այդ տոնածառին։ Հարգելիներս, ես ընդամենը աղոթում եմ ձեզ համար, որ դուք գոնե որպես քրիստոնյա ազգ մեկ-մեկ աստվածաշունչ բացեք եւ կարդաք ու հասկանաք, ոնց պիտի ես նայեմ այդ տոնածառին, եթե ինքներդ չեք իմանում այդ տոնածառի նշանակությունը։ Ուրեմն 90-ական թվականներին, երբ որ պատերազմ էր, ու պակաս պատերազմ չէր, ուղղակի այս օնլայն հարթակը չկար, այս ինտերնետները չկար, ու մենք ամեն ինչ չէինք տեսնում ու լսում, հա, այդ ժամանակ նենց մեզ թվում էր, թե ոչ մեկ չզոհվեց, ոչ մեկ չմահացավ,
ձեր կարծիքով մեր մամաները այդ մութ ու ցուրտ, այդ վատ պատերազմական տարիներին մեր համար փոքրիկ մի տոնածառ էին դնում, որ մի ջերմություն, մի մանկության գոնե նշուն մենք ստանանք։ Հիմա դուք նստում եք ու գովաբանում եք ձեր ընտանիքներին, որ դուք ամբողջովին նստած լացում եք, դուք տոնածառ չեք դնում, չգիտեմ, այնտեղ սոված եք, բայց ես այստեղ նստած ուրախանում եմ։ Մի ձեր ընտանիքների ապրելակերպը այստեղ գովաբանեք, որտեղ ինձ բացարձակ հետաքրքիր չի։ Բացարձակ, որովհետև ձեզ ասեմ, սկավոր ընտանիքը երբեք իրան չի ճաղում ու ինչ որ ցուցադրելու բան չունի, ոչ էլ պարտադրելու։ Ու եթե այս լիքը ընտանիքների հետ ես ամեն օր շփվում եմ եւ աշխատում եմ ինչ որ մի բանով օգնեմ, ոչ թե ձեր նման նստեմ սրա նրա վիզիոների տակ ինչ որ վատ կոմենտներ դնեմ։ Ես դա ցանկանում եմ, որ դուք գտնեք ձեր կյանքի իմաստը ու հասկանաք ընդհանրապես ինչի եք ծնվել, ինչի եք ապրում, որ ժամանակ չունենաք ուրիշների կյանքը թունավորելու։ Չնայած նենցա, որ իմ կյանքը չի թունավորում, ես ոնց ապրել եմ, տենց էլ ապրելու եմ, շարունակելու եմ անել այն, ինչ որ անում եմ, չնայած որ որոշել էի, որ պիտի վլոգներ չնկարեմ, բայց շատ հիսուր, որովհետև դուք դրան արժանի չեք։ Հաջողություն, ցտեսություն։ Իսկ իմ սիրուն աղջիկներին ես ցանկանում եմ, որ այս տարին նորանոր հաջողություններով, առողջությամբ եւ ուրախությամբ սկսվի եւ ամբողջ տարին ապրենք եւ դիմավորենք հաջորդ տարին։ Ես ցանկանում եմ իմ ազգին իմաստություն, ցանկանում եմ իմ ազգին վեհություն եւ խնդրում եմ եւ ցանկանում եմ իմ ազգին հավատք։ Փառավորեք մեր Աստծուն, փառտվեք մեր Աստծուն, որ գոնե հիմա մենք ապրում ենք ու այն մի կտոր հաց ունենք ուտելու։ Միայն հավատքով լցվեք, որովհետև Աստված բարի է ու Աստված չար գործեր չի անում։ Մի չարը տարեք ու դրեք Աստծու կողքին, որովհետև եթե չարը տեղ ունեմ, դուք շատ լավ գիտեք դա ով է անում։ Աստված բարի է, իր բոլոր գործերն են բարի ու դուք բոլորը չեք կարող հասկանալ, թե ինչու էս ամեն ինչը կատարվեց մեզ հետ։ Դրա համար պիտի մեր հավատքը չկորցնենք մեր Աստծու հանդեպ։ Եվ միայն եկեղեցի մտնել մոմ վառելով չի, Աստծուն հավատա, սիրելիներս։ Աշխատեք աղոթել, աշխատեք հավատալ։ Միայն հավատն ու աղոթքը, Աստծու խնդրանքը եւ Աստծուն փառավորելը մեզ կփրկի։ Բոլորիդ շատ սիրում եմ եւ ցանկանում ամենայն բարիք։ Այս բլոգն այսքանն էր։ Ապրենք եւ սպասենք հաջորդ վլոգին։ Բաչում եմ ձեզ բոլորիդ եւ ասում ինչ նոր հանդիպում։ Պակա-պակա։